կոնկրետ ես իմ դիրքորոշումը կարող եմ ասել եւ իմ մոտեցումը, ես հարցին առնչվում եմ որպես Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու բանավոր հոտի մի անդամ, որը խնդիր է տեսնում հոգևոր կյանքի ապականոնության հետ եւ ուզում եմ նաեւ մեր ուշադրությունը հրավիրել հետեւյալում. Ընդհանրապես, երբ որ ես դատական համակարգի մասին խոսելիս դրա մասին ասացի, բայց ես բոլորիս ուշադրությունը հրավիրում եմ մի հանգամանքի վրա, որ եկեղեցու հետ շատ վատ բան է տեղի ունեցել, եկեղեցին կաստայացվել է։ Եկեղեցին առաջին հերթին հոգևորականները չեն, եկեղեցին առաջին հերթին հավատացյալներն են, մարդիկ են եկեղեցին։ Հոգևոր ծառայողները սպասավորն են, նոր կտակարանում էլ ասվում Հիսուս Քրիստոսի ուղերձը, որտեղ իմ անունով 3 հոգի կհավաքվի, դա եկեղեցի է, այնտեղ չի ասվում, որտեղ հոգևորական կլինի, դա եկեղեցի է։ Եվ ես հարցերին մոտենում եմ որպես Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ։ Եվ ելի ինձ համար մեծագույն խնդիրը հետևյալն է, որ նաև այս տրամաբանության մեջ եկեղեցու եւ հոգևոր կյանքի հետ կապված հարցերը նաեւ քաղաքական շահարկումների են ենթարկվում մարդկանց կողմից, ովքեր վստահ չեն, որ հայր մերը սովորել են։ Ես նախընտրական շրջանում էլ ասացի, իհարկե մի քիչ քաղաքական շեշտադրում կա դրա մեջ, ես հարցադրում արեցի, բայց մեն քաղաքական չէր շեշտադրումը։ Ասենք մարդիկ հանդես են գալիս որպես իբր Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպան, բայց ասենք ես հարցադրում ասացի, այդ մարդիկ Աստվածաշունչը կտականը, ավետարանը իրարից տարբերում են, թե չեն տարբերում։ Սա իհարկե քաղաքական ինչ-որ առումով մարտահրավեր է, բայց եթե մարտահրավերը դնենք մի կողմ, սրա մեջ բովանդակային խնդիր կա։ Ինչա մեզ համար հոգևոր կյանքը։ Ինձ համար հոգևոր կյանքը կարևոր է, եւ ես ձեզ ավելին ասեմ, երբ որ ես ավելի ակտիվ շփվում եմ հոգևոր կյանքով ապրող մարդկանց հետ, ես տեսնում եմ, որ այդ օրակարգը պահանջված եւ հասունացած է առաջին հերթին համայնքի կողմից։ Եվ ըստ էության խնդիրը դուք սահմանադրությանը հղում արեցիք, բայց հենց եկեղեցում էլ սահմանադրականության խնդիր կա, եկեղեցու կյանքը, եկեղեցու սահմանադրությանը եւ կանոններին համապատասխանեցնելը։ Ինչից մենք այսօր ակնհայտորեն շեղում ունենք եւ դրա մասին դուք էլ գիտեք, ես էլ գիտեմ, բոլորը գիտեն։ Ստեղ է խնդրեմը։ Արձագանք, անկեղծ ասած, ես չգիտեմ, չեմ տեսնում, ես միայն քաղաքական այստեղ քայլեր եմ տեսնում ձեր կողմից, կառավարության կողմից իրականացող, եթե դուք ձեր մոտեցումը որպես հայաստանյան քաղաքացի եք արտահայտում, դա ձեր անձնական մոտեցումն է։ Ուղղակի սա ներառված է հայաստանյան կառավարության հնգամյա ծրագրում եւ ակնհայտ իր մեջ հակասահմանադրական տարեր է պարունակում եւ տեսեք այդ եկեղեցու մասով այս հարցակումները սկսվեց եւ կարծեմ ամենահայոց կաթողիկոսը Ժնևում էր բարձրացեց Արցախի մշակութային պահպանության հարցը եւ քիչ առաջ դուք էլ ձեր ելույթում ասեցիք, որ կան հոգեվորականներ, ով ուղիղ ցուցումով պատարակների ժամանակ Արցախի մասին են խոսում, այսինքն եթե եկեղեցին սա չաներ, ես ենթադրում եմ, որ միգուցե դուք այս արշավը եկեղեցու դեմ ձեր ասած ճակերտավոր բարենորոգման ծրագիրը չիրականացնեք, այսինքն ակնհայտ քաղաքական, ձեր քաղաքական, չգիտեմ, գծից շեղվելու տարեր եմ տեսնում, շնորհակալություն։ Շատ լավ, եթե ուզում եք հարցի, այսպես ասած, կանոնակարգային տրամաբանության մեջ մտնենք, այդ նույն եկեղեցին եւ պետությունը անջատեն, ինչ իրավունք ունի եկեղեցին խառնվի քաղաքական process-ների մեջ, մի հատ էլ վարչապետի հրաժարական պահանջի կամ քաղաքական գործունեություն ծավալի, մի հատ էլ վեղարով դուրս գան ցույցեր անեն, կոչեր անեն, բաները ինտերնետը անջատեն, կայքեր բան անեն, կոտրեն եւ ինչ գործ ունեն իրենք քաղաքականության մեջ։ Պետք է հստակ ընտրել։ Ասма հնարավոր չի երկու բանի ծառայել, տիրոջ ծառայել։ Պետք է ընտրեն հոգեվոր թե քաղաքական կյանք, բայց իմ կարծիքով եւ ակնհայտորեն այդ երբ որ այդ գիծը հատել ես էլ վերադարձ չկա այսօր եկեղեցու վերնախավի մի հատվածը առնվազն իրանք քաղաքական կուսակցություն են եւ քաղաքական ձեր շարժման մասնակիցներ են իսկ կտրիչ Ներսիսյանը ունի դուստր ավարտեք
Վերջացրեք։ Դմդմփոց այդ փաստը չի կարա ջնջի, հասկանում եք, Կտրիչ Ներշինյանը աղջիկ ունի։ Վերջ։ Խնդրում եմ դմդմփացնեն նրանք, ովքեր չգիտեն եւ չգիտեն, որ Կտրիչ Ներսյանը ունի աղջիկ։ Ապացուցվեց ակնհայտը, մարդիկ ճշմարտության հետ խնդրեմ ունեն։ Պարոն Մանուկյան, լրեք մի հատ։ Լրեք մի հատ։ Կտրիչ Ներսիսյանը պետք է հանգիստ թողի վերապահի։ Ավարտեք։ Ասենք եթե դες համար սիրուհի ունեցող վեհապարը նորմալ է, ինձ համար որպես հայաստանյան ծառայելական սուրբ եկեղեցու հետևորդ դա սրբապղծություն է։ Պիղծ է ձեր վեհապարը, պիղծ է։ Լրեք, ներողություն, ավարտվեց այս հարցը։ Ասենք եթե դուք խնդիր չունեք, որ մայր աթոռում նստած մարդը սեռական կյանք ունի, դմդմփացրեք ինչքան ուզում եք, դմդմփացրեք։ Պարոն Մանուկյան, ես ձեզ նախազգուշացնում Ես ինչքան գիտեմ երեխա ունենալու ուրիշ մեթոդներ, նույնիսկ եկեղեցում չկան, երեխա ունենալու մի մեթոդ կա, այդ սեռական հարաբերություններն են։ Եվ էկոյով է։ Բան կուսակրոնություն եւ ընդ որում ես կարծում եմ, որ բոլոր այդ գիծը հատած հոգևորականները պետք է հեռանան հոգևոր ամենայն հարգանքով ես չեմ դատապարտում ոչ մեկին, բայց իրենք կատարել են իրենց ընտրությունը, թող տեղափոխվեն աշխարհի։ Պարոն վարչապետ, անցնենք հաջորդ հարցին, ինձ թվում է բոլոր պատասխանները տրված են։